Dağınlık tekrar falan. Bu be? Çarşı ver. Yemek kahvesi en iyi kahve. Maskarsar, geluk çarşı var askarsar. Erra kosa turist. Bu binç hesabın içine şanlandı. Bu boş bir ban çıkosas, binç ev çarşı. Nasıl bir mekana? Değilmezsin. Şey. Այդ դուք դինձ բացատրես, թե ինչի համար ես գլխի սարկել ես ամեն ինչը։ Ո՞վ է քո գլխի սարկել։ Նա հանդիպում ես այդ աղջկան իբր պատահական, հետո մեզ իրար հետ ես ծանոթացնում։ Հաջորդ օրը այդ աղջկա դիակ հայտնաբերում եմ կողքս։ Էդ էլ քո պլանը, բան, որ ես նստեի ու հորս գործարանի պատմությունը ջրերից դուրս չգար։ Ռուբեն, դու հավատո՞ւմ ես քո ասածներին։ Օրը սխափել ու ձեռից հսկայական գործարան եք խլել, բան, դու գիտեիր, որ ես մի օր գտնելու եմ ճշմարտությունը, փորփրելու եմ ու իմանամ ամեն ինչ ու վարձահատույց դինեմ։ Ուրեմն ուզում ես ասես, որ ես եմ սարկել քո գլխին, որ մոռանաս հորդ ստորագրության մասին, որ հատուցում չպահանջես։ Դու հասկանում ես ինչ անհետեւություն ես դուրս տալիս։ Դու առաջ քաշեցիր այդ փաստաթղթի պատմությունը, հասկանալու համար, թե ես ինչքանով եմ տեղեկացված դրանից։ Ու դու դա արեցիր այն ժամանակ, երբ դուք հայտնվեցիք սննկացման եզրին, կասես այդեն չի վահան։ Ռուբեն, ոնց ես կես բացատրեմ, այդ ընդամենը զուգադիպություն է։ Ես կես քանի անգամ եմ ասել, որ պատահաբար այդ թուղթը մեր մոտ ընկել։ Իմ հերը շատ կասկածել իմ մահով գնաց վահան։ Իրա ստորագրությունը դուք եք կեղծել։ Ու գիտեիք, որ ես այդ ամենը մի օր պարզելու եմ։ Ինչ ես ասում, Ռուբեն։ Իսկ ես եմ կեղծել։ Ախր ես եմ առաջինը պարզել ու քեզ ասել, որ հորդ ստորագրությունը կեղծ է եղել։ Ես եմ քեզ ասել։ Դու շատ լավ էտ ամեն ինչը պլանավորել էիր, բան։ Ինչ ես խոսում, Ռուբեն։ Կամ դու ես, կամ վրամը, ձեզնից մեկին էր պետք, որ ես հայտնվեի ճաղրից ենքոմ ու չկարանայի ոչ մի բան անել։ Ինչ ես խոսում, ախր ես քո հետ հավասար ուզում էի պարզել ճշմարտությունը։ Հիմքեր չունես իսկ հասկացելու։ Ես գիտեմ, որ շուտով մյուս սպանություններն էլ իմ վրա կբարձվեն, բայց լավ հիշի, բան, եթե հանգարս պարզվես, որ քո մատը ես ամեն ինչի մեջ խառնա, կոչնչացնեմ, կսատկացնեմ քեզ սեփական ձեռքերով։ Դու նույնիսկ չգիտես, թե ես ինչ եմ ընդունակ։ Հոպլանը, ուրա Գասպարի կնիկը։ Ով Գասպարի կնիկը, բելան։ Քեզ անհասկացողի տեղ մի դիր, արա։ Շրջան ոստիկանության ինչ որ շուշուկ ասաց այդ հայտարարություններով հանդես գալ։ Ու եթե ի՞նչ լավ չի, նշանակում է, որ անձավոր աշխարհ ակտիվացել է։ Այսօր էլ է դու ինգնդապետը խոսելու։ Հա, նորից ինքնա։
Սարա, ուր ես տարի Գասպարի կնգան։ Ինչ Գասպար մաս սելխակի սարում եմ երդվում առաջանքում եմ տանն է լսում։ Եմ փոքրը, որ այսօր առավոտ տվելս Հենդոյին, կեզ ո՞ր տեղից, Բարդո։ Ձերս կրպնի փող ընկավ, որոշեցի պարկստը, Մաքս, խի ինչ ա եղել։ Որտեղից քեզ այդ փողերը, Բարդո։ Ինձ էլ է ինպորտ, Մաքս, այսօր առավոտ բերին տվին, ես էլ զանգեցի Հենդոյին, որ քոնը տամ։ Ո՞վ այդ մարդը։ Գազինը իմ աշխատում։ Անունը։ Արտակ։ Մտեք։ Որոշել ես էլի հարցազրույց ստաս, հա՞։ Հա, Հակոբ։ Ես իմ պարտքն եմ համարում հայտնել հանրությանը, որ երբեմնի սիրված լրագրող Ռուբեն Դալլաքյանը սերիական մարդասպան։ Թող զգուշանան նրան։ Սերիական մարդասպան։ Ղազարյանը դա արդեն շատ լուրջ մեղադրանք է։ Մնացած հանցագործություններում Ռուբենի մասնակցությունը գրեթե ապացուցված է։ Իսկ դա խոսում է հենց սերիական սպանության մասին։ Ազերան գրեթեն դեռ հաշիվ չի։ Դու այդքան բավարար հիմքեր չունես նման հայտարարություն անելու համար։ Ես գիտեմ ինչ եմ անում, Հակոբ։ Եվ մտածում եմ, որ սենց մենք հանցագործին ավելի շուտ կբռնենք։ Մարդուն մեղադրում ենք ծանր հանցագործության մեջ, բայց դրա համար բավարար փաստեր չունենք մեր ձեռի տակ։ Հակոբ, դու ինչ-որ շատ չես պաշտպանում ընկերոջդ։ Ես արդեն կասկածում եմ, որ դու ավելին գիտես, քան ասում ես։ Այլ ես դառա կասկածյալ։ Ասկացի Ղազարյան, Ռուբենը մոտիվ չուներ, որ իրան կապեր մյուս սպանությունների հետ։ Սխալվում ես, Հակոբ, ուներ։ Ռուբենը անձնական վրեժ ունի, թե Ադունցների, ու թե Շահամյանների դեմ։ Ինչ վրեժի մասին է խոսքը։ Ռուբենի հորը ստորաբար խաբել է ու գործարանը ձեռքից վերցրել է։ Ես փորփրել եմ հիվանդանոցի արխիվները։ Ալբերտ Դալլաքյանի ստորագրությունը այստեղ կեղծված է։ Այդ ժամանակ նա կոմայի մեջ է։ Ինչ։ Բարձս, պարոն Ղազարյան, կարելի է։ Իհարկե, եկեք։ Որտեղ ենք նկարելու։ Հենց այստեղ, կարող եք հանգիստ նստել։ Հեղ։ Մեզ կներեք, մենք պարոն Ղազարյանին շատ չենք զբաղեցնի։ Պատրաստ եք։ Իհարկե։ Գասպար, մենք գտել ենք այն մարդուն, ով առավ անգելա կնոջդ։ Ո՞նց։ Ո՞վ է, որտեղ է։ Ես քեզ հիմա հասցենք ասեմ։ Դու արի այդ հասցեմ։ Ահա։ Ահա, գիտեմ։ Լավ, ես 10 րոպեից հետ եմ։
Ո՞նց ես։ Ինչ տեսակի հարաբերությունների մեջ ես այդ Անժելայի հետ։ Դե ինքը Գերմանիայի մի ֆիրմայի ներկայացուցիչ է։ Իրանց ապրանքն են ստեղ Հայաստանում ծրմխանութներում։ Ես էլ փորձում եմ արմար միասին աշխատում։ Հա։ Արդեն մի կես տարի կլինի։ Իր ապրանքը լավ չի ծախվում իմ խանութներում։ Ինքն էլ եկել իր փողերն էր հետ պահանջում։ Ես էլ իրան համոզում էի, որ մի քիչ էլ ժամանակ տա։ Ինչ ժամանակ է պետք ցկել, հասկանում ես։ Հաստորեն իրան էլ ես պարտք։ Չէ, մո, իրան պարտք չէ։ Մենք ուղղակի գործնական պարտնյորներ ենք, որի հետ ես անհաջող գործարք եմ կնքել։ Ում հետ որ չափից ավելի սիրալի ես։ Չեմ հասկանում, թե ինչի։ Լավ, մո, ես մի տեղից այդ Անժելի փողը կճարեմ կտամ իրան, ու մենք կխզենք մեր բոլոր պայմանագրերը։ Չէ, Վիգեն, պետք չի։ Բա ինչ անեմ ես, մոն։ Ինչ անեմ, որ ինձ չես հավատում։ Չեմ հասկանում, ինչ ես այդքան կասկածամի դառել։ Դու ես մեղավոր դառնում։ Ես։ Հա, Վիգեն, դու ինձ հետ մինչև վերջ ճանկեղծ չես։ Այս վերջերս ես անընդհատ ինչ-որ նոր բաներ եմ իմանում քո մասին, որ ինձ ստիպում է մտածել, որ ես իսկապես քեզ չեմ ճանաչում։ Ամուսինների մեջ նման բան լինել չի կարող։ Պարզությունն ու անկեղծությունն ամենակարևոր պայմանն է ամուր ու վստահելի ընտանիք ունենալու համար։ Առանց վստահության համատեղ կյանքը անհնար է, Վիգեն։ Ամենայն դեպս ինձ համար։ Հա, ճիշտ ես ասում, իրոք բաներ կան, որոնք ես քեզ չեմ